Ես ուզում եմ նաև հատուկ անդրադառնալ երեք առավոտյան տեղի ունեցած մեր երկու քաղաքացիների այդ ձերբակալմանը, երկու նորեկների ձերբակալմանը, այդ խուժանությանը, որը ցերեկով որ անում են։ Մարդուն ծանոթագիր են տալիս, ասում է գալիս եմ հարցաքննության, բայց հատուկ էլի փորձում են այդ ծեփենք ասֆալտին, այդ տեսարանները ունեն։ Այո, ունեն երկու նպատակ, շեղեն, այսինքն դա տեղում կարևոր բանակցություններին զուգահեռ, շեղել օրակարգ ուշադրությունը կարևոր հարցերից, ու երկրորդը դա վրեժ խնդրությունը կրկին փորձելով մարդկանց վախի մեջ պահել, սա հակաիրավական պրոցեսը, որը պետք է ունենա իրավական գնահատական։ Այս ֆոնի վրա խնդրում եմ ուշադրություն դարձրեք, ինչ է տեղի ունենում թիմ ընտրությունների հետընտրական պրոցեսում։ Սա մի խայտառակ գործընթաց է, ապօրինությունը, որ բոլոր այն վայրերում, որտեղ ընդդիմադիր ոչ իշխանական ուժերը հուշագիր են ստորագրել, հայտարարել են միասին տեղական իշխանություն ձևավորելու մասին, այս մարդիկ ըստ էության հարձակվել են տվյալ դաշինքի անդամների, նրանց ընտանիքների վրա, սա ժողովրդավարությունից խոսող իշխանության դեմքն է և ձեռագիր։ Ու բազմաթիվ միջազգային կազմակերպություններ, իրավապաշտպաններ և շատ անհատներ, որոնք խոսում են ժողովրդավարության մասին, լուր հետևում են այս ապօրինությունների շղթային։ Բայց ամերիկայի դեսպանը Հայաստանում նշում է, Սրտաճմլիկ հայտարարություններ արել, որ նոնսենս է գնահատել ընդդիմությունը, ասել էր մենք կհաջողանանք օգնենք, որպեսզի մեր ստացած տեղեկությունները ընդդիմության գործիչների նկատմամբ ռեպրեսիաների մասով քննության արժանանա։ Դե կտեսնենք դրան ինչ է հերևում, բայց դրոշ է ծածկելու համար կալանավորում, բայց ակնհայտ է Հայաստանում փորձում են հաստատել մեկ մարդու բռնապետություն և հստակ գնում են այդ ուղղությամբ։ Ինքը գերազանցել նախորդ 30 տարիներին Հայաստանում տեղ ունեցող բոլոր առատավոր երևույթները միասին վերցրած, այսինքն մարդկանց ընտանիքների, կանանց, երեխաների, տեսեք ազգային ժողովի պատգամավորները կամ մարզպետները հստակ հայտարարում են, կապ չունի, որ ընդդիմադիր ուժերը հուշագիր են կնքել, մեկը մենք ենք իշխանություն դառնալու։ Սա հանցագործության մասին հայտարարությունը, այս դատախազությունը, որ առավոտից երեկոն հայտարարություններ է անում, պետք է գնա և զբաղվի տվյալ մարդկանց հայտարարություններով, այսինքն ինչ է նշանակում, եթե երկու կամ երեք քաղաքական ուժ հայտարարել են, հուշագիր են ստորագրել տեղական իշխանություն ձևավորելու մասին, ինչ է նշանակում Ախուրյանում, Արտենիսում, Թալինում, բազմաթիվ ճնշումներ են գործադրում, տեսեք, երեք տարբերակ, կրիմինալով, այն որ եկեք պայքարում են փողոցային բարքերի հետ, հիմա այդ փողոցային բարքերի հետ իրանք շատ սերտ ու անմիջական համագործակցություն ունեն, կրիմինալով, ոստիկանությունով, տարբեր ուժային կառույցներով փորձում են մարդկանց ճնշել, վախեցնել, ձերբակալել, ծեծել, ու այս ճանապարով որ այո, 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 եւ տեղեկություններ կան, որ այդ տղան, որը գլխավորում էր հանրապետություն կուսակցության, այսինքն Արամ Զավենիչի կուսակցության ավականու ցուցակը Վեդի դիմ ընտրություններում, այդ տղայի համաձայնությունը չորզելու դեպքում, որպեսզի նա միանա ՀՊ-ին եւ գիտեմ բազմաթիվ Քարիք Սարգսյանը դառնա, ստիպված եմ ես այս մանրամասները ասել, փաստորեն այս տղային սկսել են արդեն ֆիզիկական բռնության ենթարկել, եւ ինչպես մամուլն է գրել, 14 միլիոն պեն փորձել հետ ստանալ Վեդի ալկոյի գործանի տարածքում ինչ-որ տղան է։ Հիմա ստացվում է տղան միայնակ տարվել է ոստիկանություն, ոստիկանությունը լուր է սասին, այս միջադեպերով բազմաթիվ են, բազմաթիվ են նման դեպքերը, այս մարդիկ հանուն իշխանության, իրենց իշխանություն ամրապնդելու համար պատրաստ են վերջին ստորության։ Ես բայց այս ամեն ինչի մեջ մի հետաքրքիր բան կա, ես զարմանում եմ, Նիկոլը իրենց ինչ է համոզել, ինձ թվում է սրանց համոզել է իր թիմակիցներին, որ դուք հավերժ իշխանության եք։ Դե բայց ասել ամենօրդին, որ 40 տարի, եթե օրինակի համը, ահա, այսինքն ու ինքը հավատացել է հավանաբար, որովհետև այն ապօրինությունները, որ անում են, դրա համար պատասխան են տալու, եթե օրինակ Բերդի քաղաքապետին կանչել, ասել են պետք է հրաժարական տաս, ասել է հրաժարական չեմ տալիս, ու տարել կալանավորել են,
Գիտեք ինչի համար, ապօրինի շինարարության, մի հատ հենապատ կառուցելու։ Հիմա այն մարդը, ով որ ասել է, որ պետք է հրաժարական տաս չեքը կալանավորենք, այդ մարդը վաղը միսօր ո՞նց է իջևամ ապրելու։ Իսկ գլխավոր դատախազությունը։ Այսինքն ո՞նց են այս ամեն ինչի տակից դուրս գալու։ Նույն դատախազները, այն ապօրինի հրան կատարող քննիչները, իրենց պատգամավորները, կրիմինալի համագործակցող, այս մարդիկ, այսինքն ես միշտ դա շատ հետաքրքիր է, Նիկոլ, իրանց ի՞նչ է համոզը, որ հավերժ իշխանություն այդ։ Ինչ եք մտածում համոզել, միգուցե Թալիբների նման գործարք է առաջարկվել եւ բոլորը մի գործարքի մաս են կազմում։ Բոլորը պետք է իրանց քայլերի ու ապօրինությունների համար պատասխան տա ու դա թող քաչ մտածեն ու երբեմն քայլ անելուց առաջ մտածեն այդ մասին, որովհետեւ այսինքն շատ շատերը ընտանիք ունեն, երեխաներ ունեն, պետք է այս երկրում ապրեն, իհարկե, եթե որոշել են, որ պետք է ապրեն։ Այն հանցագործությունները, որ անում են, դրանք չեն ներվել։ Սա է խնդիրը, սա է իրավիճակը, ամփոփելու համար, եթե… Պարոն Սաաթելյան, մի հարց էլ տամ, նորելի մի ժամ ոցմամ տար։ Երեք տեղեկություն տացվեց մամուլում, հա, որ ոսկեպարի հատվածում եւս այլն ռանքային ճանապարհներ են կառուցում։ Հիմա ինչ է կարծում, հնարավոր է, որ Տավուշում եւս այն պրոցեսներ կկնվեն, ինչ որ Սյունիքում, այսինքն մի շարք տարածքներ անցնեն էլի։ Իհարկե, իհարկե։ Իհարկե, մենք ասել ենք, որ Հայաստանը վտանգի տակ է, Հայաստանից շարունակելու են կորուստները, ու ես որևէ նման իրավիճակ չեմ բացառում։ Կա այդ վտանգը, ժողովուրդ պարզապես պրոցես տեղի ունենում ժողովրդի թիկունքում, որը բերելու է Հայաստան ինքնիշխանության կորստի ու Արցախի կորստի։